Vardanyan, ես Mikayel-ն եմ, 35 տարեկան, PicsArt-ի տեխնիկական տնօրենն եմ, նաև Հայաստանյան մանկաբույժի գլխավոր տնօրենն եմ, ամուսնացած եմ, ունեմ 2 երեխա։ Դասարանները փոխվում շատ վաղ ժամանակներ էին։ Այդ ժամանակ հետաքրքիր ունեցած առարկաներից էր մաթեմատիկան, որ ինչ-որ կապված էր մաթեմատիկայի հետ ու գիտեմ անալիտիկ ներդրությունների հետ, քանի որ համ հայրս, համ պապիկս այդ ոլորտում էին աշխատում այդ ժամանակ, և ինձ էլ դա հետաքրքրում էր ու հենց հետաքրքրությամբ ոնց որ շարունակեցի հետագայում։ Այդ հիմա ընկած է ամեն ինչի հիմքում, դրա համար
եթե հետաքրքրվում եք, ավելի շատ կարդացեք, ավելի շատ ծորեք, շփվեք, լսեք, եւ ցնում է դա շատ հետաքրքրական զգացում։ Ինչպես տեսնում եք մեր փորձի վրա, երկիրը կապչունի մեր ոլորտի համար, այսինքն ուղղակի պետք է սովորել, ուղղակի պետք է ինտերնետ ունենալ, եւ ցանկացած բան հնարավոր է անել նաեւ Հայաստանից եւ տարբեր այլ երկրից, կարևոր չէ որտեղ եք գտնվում, եւ դա մենք արել ենք, ապացուցել ենք, եւ ոչ միայն մի կազմակերպությունով, այլ մի քանի կազմակերպություններով, որ դա հնարավոր է, եւ հիմա երբ որ նայում ենք, տեսնում ենք շատ ավելի կազմակերպություններ կա, որոնք որ հաջողակ են, որոնք որ սկսել են Հայաստանից եւ շարունակել են այստեղ։